ելույթները դարձան ավելի շատ խորը քաղաքական, կապված ընտրությունների արդյունքների հետ, նորմալ մեր համար ավականու նիստ էր։ Հետո եւ իշխանությունից դա իրականում սկսվեց, հետո տեղից խոսքեր, արձագանքներ, պատասխաններ, նաեւ ես պետք է նշեմ, որ որևիցե կերպ չեմ ուզում արդարացնել նաեւ իշխանության, այսպես ասած, պարգել Պավելաձևը, որտեղ իրենք պետք է լինեին հանդարտեցնող այդ իրավիճակի, այլ ոչ թե նաեւ որոշակիորեն սրացման տանելու, հետո դե չստացվեց, ուրեմն ինքնիչում հայտարարեք, ընդհանրապես պատասխանատուն վարման ով է, այդ վարման պատասխանատուն չեմ ասում կոնկրետ փոխքաղաքապետի, իշխանությունն է, չէ, եթե բանից դուրս է գալի, պետք է իշխանությունը ինչ-որ լուծում գտնի, դե շատ լավ է, դե նախ ես խստորեն դատապարտում եմ ձեզ կրտուկը, երկրորդը համայնքային ուրեմն կառույցների աշխատակիցները հարցակվում են արդեն որ երրորդ դեպքն է, հենց այս նույն տեղը ավականու անդամներին ծեծում են, այսինքն դա մենք ոնց հասկանանք, դա խիստ դատապարտելի է եւ անընդունելի է առհասարակ ձեզ կրտուկը, բայց եթե նույնիսկ լինեն փոխանակ բաժանեն, մի հատ էլ կռիվ են անում, մի քիչ իմ համար այդ անհասկանալի է եւ անընդունելի, հետեւաբար ուրիշ ձև պետք է այդ ամեն ինչը արվի, սա իրոք հայտարարություն է ու ամոթ էր էլի։ Քաղաքապետը նշում է, որ ընդդիմությունը ըստ էության ոչ լեգիտիմ է, այդ պատճառով է կռիվները։ Ժորժ ջան, ընդդիմությունը, չէ, հրահրումը գնացեք զապիսը նայեք, ձայնագրությունը նայեք, հրահրումը կարող է այն կողմից էլ ա եղել արձագանքներ, ես ընդունում եմ, նես չի որ բոլորը պուպուշ նստած են, մեկը քաղաքական իշխանությունները հարձակվեցին մեկի վրա, բայց դու որպեսի չհասցնես դրան, մեր ֆրակցիայի անդամ Սեդա Գրիգորյանի Տերմինասյանի վրա լավ այդ կինը մեր ֆրակցիայից գլուխը թեքեց, շիշը եկավ գլխին էր կպնում, այսինքն մենք իրար վրա բան էին գցում, Անին Խաչատրյան պայմանագրի ներկայացուցիչները անդամ են։ Այո, առաջինը քաղաքացիական պայմանագրի անդամակցեց։ Ուզում եմ ասեմ, եթե իշխանությունը գնում է այդ մեթոդների, թող իմանան, բայց դա այդ մեթոդները, այս սա փոքր դրվագ է։ Եթե իրանք գնում են պետությունը տենց ավտորիտար, բռի, ուժով կառավարելու ուղղվածության, դա լինելու է կամ տոտալ հաղթանակ, օրինակ, ենթադրենք բոլշևիկների նման, կամ հակահեղափոխություն, ինչ են դրթում պետությունը ինչ որ տենց բանի, հա, քաղաքացիական բաների, կռիվների կամ ինչ որ բախումների։ Պետք է ավելի զուսպ լինեն, առավել եւս եթե իրանք իրենց համարում են հաղթանակած, այո, այսօրվա սահմանադրության թերի ըստ սահմանադրության նորմերի շնորհիվ, այո, իրանք 49% ունենալով կարող են կառավարություն ձևավորել, օքեյ, եթե դուք ձևավորում եք կառավարություն, այդպես ձեզ ուրեմն հաղթանակած պահեք, ոչ թե ասենք, ինչ անում, եւ այդ խոսույթը եւ բան Ժորժ ջան, եթե մարդկանց ինչ-որ մեկը կա նախկիններից, որոնց որ կարող եք դատել, հա, օրենքով, դատարանով, հիմա ինչ-որ խոսույթ են բերել, ինչ-որ ագրեսիվ խոսակցություն ա գնում, համար դա անընդունելի է։ Տեղից անընդհատ շարունակում են, հարգելի ավականու անդամներ, ընդմիջում 15 րոպե, անվտանգություն խնդրում եմ եղեք դահլիճում, կռիվ դավը որ բացառվի, անվտանգությունը գալիս է մտնում է մեջտեղը, փակվում է 15 րոպե, բոլորը գնում են, կրքերը հանդարտվում են, հետո գալիս են ելի նիստի, հեշտ է։ Իսկ ըստ էության սպառնալիք չէր, որ փոխքաղաքապետը ասում էր դուրս կգանք այդ ժամանակ ցույց կտամ կասեմ։ Անընդունելի խոսելաոճ, պետական համայնքային ուրեմն կարևորագույն նիստի ընթացքում։ Ով ուզում է ասի, արի դու թեկուս անդիմա թեկուս ես ասեմ, որ արի հելնենք դուրս գանք դուրսը խոսանք, կներեք էլի, որ սենց բակային տերմինաբանության եմ ասում, դա անընդունելի է, ես էլ ասեմ, էլի անընդունելի է։ Մի քիչ մենք արդեն որերորդ անգամ ենք այդպես բաներ տեսում, մի քիչ զուսպ պետք լինել եւ առհասարակ ես նաև իրենց ուզում եմ խորհուրդ տալ եւ իշխանություններին եւ հակառակ կողմին եւ եղեք զուսպ եւ պատասխանատու, որտեւ այն ինչը որ դուք տարածում եք, սկսած Նիկոլ Փաշինյանից, այդ խոսույթը, բռի խոսքը, այդ չգիտեմ, դա բերում է բնակչության ներսում լարվածության։ Մենք հասել ենք նրան, որ երկրապահ կամավորական ասենք միության անդամը կարա գնա ինչ որ կնոջը խփի, այսինքն այդ աստիճան այն մարդը, որ պետք է սահմաններում երկրապահն ինչա, չէ, որ պետք է սահմաններում բոլորից պաշտպանեն, չէ,
մասիսում որ դեպք եղավ այս նախընտրակը։ Ուզում եմ ասեմ, դա բերում է բորբոքումները բերում են ծայրահեղ բանի լարվածության բանի ավելացման, ծայրահեղ լարվածության ավելացումը կարա բերի քաղաքացիական բախումների եւ աստղաշարի պատերազմի։ Մենք չենք համագործակցում Հայ Գրիգորյանի հետ համաբանի մասով, ես պետք է նշեմ, որ թեև Հայ Գրիգորյանին համարում եմ բավական խելացի եւ գիտակ մարդ, որը իմ կարծիքով դեռ անելիք ունի այս ավականիում եւ դրական, ունեցել ենք եւ կան քաղաքական մոտեցումների տարբերություններ եւ մենք խնդրել էինք պարոն Գրիգորյանի նաեւ մեծամասնությունով ներսում այսպես ասենք ոնց որ օֆիցիալ համարել ենք, որ ինքը մեր ֆրակցիայից դուրս է, բայց քանի որ կան օրենսդրական որոշ թերություններ եւ անճշտություններ նաեւ կապված ավականու գործնեության հետ, այսօր իշխանությունը կարա ինքնուրույն որոշի։ Եթե օրինակ մեր ֆրակցիան որոշում որ ասենք թե ես պետք է ֆրակցիայում չեմ կարող լինել, հա, դրա կարգը այսպես է, ֆրակցիան հավաքվում է, ասում Արամ Թորոսյանը էլ ֆրակցիայի հանդարտ չի, Արամ Թորոսյանը ֆրակցիայի անդամ չի համարվում, բայց օրենքով Տիգրան Աբինյանը կարա դրա մասին չհայտարարի եւ ես փաստացի դե յուրը մնամ ֆրակցիայի անդամ։ Այսինքն այդ խնդիրը իմ անձնական գնահատականը, որ սա ժամանակավրեպ է եւ ես ցավով պետք է նշեմ, որ մենք նաեւ ուրեմն այլ անդիմադիր գործընկերների հետ եւ Վահանը Ավակյանն ինչքանով որ ընդդիմադիր ամեն դեպքում այդ մարդը առաջարկ արեց ուրեմն նոր կարգի կարևոր փողոցների անվանակոչման, որ պետք է գնալ մի հատ բնակիչներից հարցնել եւ ավականու անդամներով այդ առաջարկը հենց դա էր խոսել մի հատ այդ բանը ունենալ, հա, այդ on-line հարցումների մի քիչ ավելի լուրջ մասնակցություն ունենալ եւ հետո նոր անվանափոխել։ Հիմա փաստորեն 25 լայք ա եղել on-line հարթակում, բնակիչները անտեղյակ, եկել հոպ չզեկուցվող այսքան մի հատ փաթեթի մեջով դարավ Պապ Թագավոր։ Կընդունվի, չի ընդունվի, դա կարգը չի քաղաքի կարևորագույն փողոց, անկախ նրանից դու ոնց ես վերաբերում Ամիրյանին, պետքա ուրիշ կերպ անվանափոխվի։ Եվ լոգիկայով միգուցե կարանք քննարկենք, կարող է էլի Պապ Թագավոր անցնել, բայց այդ ընթացակարգը անցել է, բայց ոչ թե այդպես մի 20-30 կամ 50 հոգի քվեարկեց ու անցավ։ Դե ինքն չանցավ, բա հիմա խի անցավ, ես չգիտեմ ինչի անցավ, այդ ԿՊ-ն անցավ։ Պետք է քննարկվի։ Դե այո, հիմա քանի որ պետք է որտեվ ասեցինք պետք է քննարկվի, իրանք ում այդ քննարկեց, ոնց քննարկվեց, մենք ես քննարկում չեմ ունեցել դրա մեջ։ Ես այն մասին, որ օրինակ Նիկոլ Փաշինյանն էլ իրեն Պապ Թագավորի հետ էր համեմատում։ Ես կարծում եմ, որ Պապ Թագավորի անունով անվանակոչելը, չգիտեմ, միտումնավոր թե ոչ, բայց դա Նիկոլ Փաշինյանին ուղղված ինչ-որ նվեր է, որ ինքը իրան լավ զգա, Պապ Թագավոր, ասեք թագի փոխարեն իր սիրված գլխարկով, այդ բանով, այդ մարդը Պապ Թագավորի փողոցով մտնի։ Չեմ կարող ասեմ, այդ իր այդ խոսեք, մենք Հայ Գրիգորյանի հետ աշխատանքը իր խնդրանքով, աշխատանքային հարաբերությունները ֆրակցիայի ներսում դադարեցրել ենք իր իսկ խնդրանքով, բայց նորից եմ ասում, Հայ Գրիգորյանը մեծ անելիք ունի ավականու շրջանակում, ինքը կրթված, գիտակ, անձնավորություն է, լավ իրավաբան է, մեր տարաձայնությունը զուտ բան են, որոշակիորեն գաղափարային են եղել։ Որևէ վեճ չի եղել։ Հասկանում եք, տեսեք, մենք այնքան նորմալ ենք կարողացել մեր խնդիրները թեկուս քննարկել, ինքը նաև ելույթներ ունեցել հեռուստատեսության բան, այնքան նորմալ է այդ ամեն ինչանց է, որ sense բան չեք հանդիպել, չէ՞ որ մենք ասենք Հայ Գրիգորյանի հետ ինչ-որ կոնֆլիկտի մեջ ունենք։ Դա նորմալ քաղաքական process է, կարա լինի վեճ, կարա չլինի, պետք է գնահատել մարդկանց եւ արժանինքները եւ թե ունես տարաձայնություն, հանգիստ ձևով այդ տարաձայնությունները հարթել։ Բայց ինչից սկսվեց դա Արոն Թորոսյանից հետո։ Ինչը։ Դե այդ երկար բան է, հիմա այդ կարանք առանձին դրա մասին հիշում, արդեն չեմ էլ հիշում, բայց ամեն դեպքում ոչ թե դրա վրա կենտրոնանանք, այլ են նրա վրա կենտրոնանանք, ինչ մարդիկ կարող են բերել։ Իմ կարծիքով Հայ Գրիգորյանի բերած բանը, Պապ Թագավորի անվանությունը սխալ որոշում էր, ես դրա համար դեմ եմ քվեարկել, բայց անցավ չզեկուցվող, բայց ես դες ասեմ, օրինակ այսօր որ եղավ հարց ու պատասխան ամեն նիստից հետո որ պետքա լինի հարց ու պատասխան այդ նորմը,
կանոնակարգի մեջ էլի բերել է Հայ Գրիգորյան, այսինքն դա դրական նորմա այդ մարդը բերել։ Այս մեկը իմ կարծիքով սխալ էր, ժամանակավրեպ էր եւ չեմ ուզում մտածել, որ հատուկ Նիկոլ Փաշինյանի համար էր ինչ-որ մի բան արված։ Կարծում եմ այդպես չի, բայց փաստացի ԿՊ-ն ինձ թվում է այտենց հանգալել։